Ջոն Բիվեր, հավիտենությամբ շարժվողները, գլուխ 12-րդ, կանչված աստծուց, որովհետև աստծո պարգևները և նրա կանչը երբեք ետ չեն վերցվում, հրոմեացիների 11:29, New Living թարգմանությունից. Շատերը սարսափում են այն մտքից, որ մարդը կարող է շեղվել աստծո ծրագրից, նույնիսկ հետևելով այնպիսի բաների, որոնք բարի կամ աստվածապաշտ են թվում. Նման արձագանքը կարելի է հասկանալ։ Այնուամենայնիվ հիշեք, որ մենք կանչված չենք վախենալու ձախողումից կամ պատժից։ Մենք կանչված ենք, որ ունենանք Աստծո երկյուղը։ Տիրոջ երկյուղը պահում է մեզ նրա խորհրդի մեջ, ում մասին գրված է. «Քո ականջները կլսեն նրան, անմիջապես քո ետևից մի ձայն կասի»։ Սա է այն ճանապարհը, որով դու պետք է գնաս, դեպի աջ կամ ձախ։ Եսայի 30:21, New Living թարգմանությունից։ Այնպես որ, եկեք խոսենք այն մասին, թե ինչպես իմանանք մեր տեղն Աստծո տան կառուցման մեջ։ Առաջինը, դուք ջանասիրաբար փնտրել եք Աստծուն։ Եթե ձեզ հարցնեն, թե արդյոք կատարում եք ձեր նախասահմանությունը, միգուցե մտածեք. «Ես կուզեի, որ այդպես լիներ, բայց չգիտեմ, թե ինչի համար եմ կանչված»։ Առաջին հարցը, որը պետք է տաք ձեզ այն է, թե արդյոք դուք ջանասիրաբար փնտրել եք Աստծուն։ Եբրայեցիների 11:6 գրված է, որ Աստված վարձատրում է իրեն ջանասիրաբար և հավատքով փնտրողներին, ոչ թե նրանց, ովքեր ժամանակ առ ժամանակ են փնտրում նրան, լի հարցերով և կասկածներով։ Եթե ինչ-որ մեկը ջանասիրաբար փնտրի Աստծուն, լիովին ակնկալելով, որ պատասխան կստանա, Աստված ցույց կտա, թե որն է նրա կոչումը այս աշխարհում։ Այն բանից հետո, երբ ես փրկվեցի Փուրդյու համալսարանի տղաների հանրակացարանում, անմիջապես սկսեցի փնտրել Աստծո կամքը։ Ես սովորում էի ինժեներական ֆակուլտետում և ամեն երկրորդ կիսամյակին աշխատում էի IBM ընկերությունում։ Այն գործոններից մեկը, որոնք դրթեցին ինձ իմանալ իմ կոչումը, Աստծուն հնազանդվելու ցանկության հետ մեկտեղ մի իրադարձություն էր, որը տեղի ունեցավ իմ փրկությունից ամիսներ անց։ Ես մի գրասենյակում էի 8-10 այլ ինժեներների հետ, ովքեր տոնում էին իրենց կոլեգաներից մեկի 38-րդ տարեդարձը այդ ընկերությունում։ Մենք պարզապես զրուցում էինք, և այդ մարդն ասաց բոլորիս. «Այս 38 տարվա ընթացքում ամեն օր ես ատելությամբ եմ աշխատանքի եկել»։ Մյուս ինժեներները համաձայնեցին կամ քմծիծաղ տվեցին, բոլորը բացի ինձնից։ Ես ապշել էի։ Ես նորեկ էի այդ փորձառու մասնագետների միջև և զարմացա, թե ինչու ոչ ոք չասաց հակառակը։ Եվ հարցրի. «Ինչու եք 38 տարի աշխատել այստեղ, եթե ատում եք այս գործը»։ Նա շրջվեց, նայեց ինձ և ասաց. «Սա պարզապես աշխատանք է»։ Ես ինքս էի սկսել հակակրանքով աշխատանքի գալ։ Իմ հայրը նույնպես ինժեներ էր։ Նա ասում էր, որ դա լավ մասնագիտություն է, որ այդ աշխատանքը ապահով է և լավ է վարձատրվում։ Բայց այդ դեպքը փոխեց իմ կարծիքը։ Ես մտածեցի. «Ոչ մի փող, ոչ մի ապահովություն և ոչ մի այլ բան չի խանգարի ինձ կատարել այն, ինչի համար ես այս աշխարհ եմ եկել»։ Ես որոշում կայացրի այդ գրասենյակում, որ կիմանամ, թե ինչի համար եմ կանչված և թե որն է հաջորդ քայլը դեպի իմ կոչումը։ Ես հայտնաբերեցի, որ Աստված ցույց կտա ձեր կյանքի կոչման ընդհանուր պատկերը, եթե դուք փնտրեք նրան ձեր հոգևոր ընթացքի վաղ շրջանում։ Այլ կերպ ասած, նա ցույց կտա ձեզ վերջը սկզբից։ Երիտասարդ հասակում Աստված հայտնեց Հովսեփին, որ նա մեծ առաջնորդ է լինելու, և նույնիսկ նրա հայրը և եղբայրները ծառայելու են նրա հովանու ներքո։ Այնուամենայնիվ անցան տարիներ, մինչև որ դա կատարվեց։ Մովսեսը գիտեր, որ առաջնորդելու էր Իսրայելի ժողովրդին դրանից առնվազն 40 տարի առաջ։ Դավիթը իմացավ, որ թագավոր էր լինելու, երբ դեռ պատանի գառնարած էր, բայց անցան շատ տարիներ, մինչև որ նա սկսեց առաջնորդել Իսրայելը։ Նույնը կատարվեց շատ այլ մարդկանց հետ։ Ես ծրագրում էի բակալավրի աստիճան ստանալ Փուրդյու համալսարանում որպես ինժեներ, շարունակել ուսումը ստանալով տնտեսական կառավարման մագիստրոսի աստիճան Հարվարդի համալսարանում և աշխատել ամերիկյան խոշոր ընկերությունների բարձրագույն կառավարման ոլորտում։ Ես ամուսնանալու էի, տարեկան մի քանի անգամ արձակուրդ էի վերցնելու և տալու էի իմ ամբողջ եկամտի 10-րդ մասն Աստծուն։ Ես այդպես էի պատկերացնում նրան ծառայելը։ Որքան ավելի էի փնտրում Աստծուն, այնքան ավելի էի զգում, որ կանչված եմ ծառայության համար։ Ինձ դա նույնպես դուր չէր գալիս,
Բայց ես բավականին խելացի գտնվեցի, հասկանալով, որ եթե հնազանդվեմ Աստծուն, ես կկայանամ կյանքում եւ բավականություն կստանամ իմ կյանքից։ Հենց որ ես ասացի Աստծուն, որ կհնազանդվեմ նրան, ինչ էլ նա ասի, Աստված սկսեց ցույց տալ իմ կոչման ընդհանուր պատկերը։ Դերևս 1980-ական թվականների սկզբում Աստված ցույց էր տվել ինձ, որ ապագայում ես ազդեցություն եմ թողնելու շատ ազգերի վրա, Աստծո խոսքով, եթե հնազանդ մնամ նրան։ Կարիք չկա ասել, որ դա անհասանելի թվաց ինձ։ Ես չէի պատկերացնում, թե ինչպես դա կարող էր տեղի ունենալ։ Ես մեծացել էի փոքրիկ քաղաքում եւ չէի ճանաչում ազգային կամ միջազգային ազդեցություն ունեցող ոչ մի ծառայողի։ Ինչպես Հովսեփի եւ Դավթի դեպքում, Աստված ցույց է տալիս մեզ վերջնական պատկերը, բայց ոչ այն քայլերը, որոնք մենք պետք է անենք, որպեսզի հասնենք դրան։ Նա այդպես է վարվում, որպեսզի մենք շարժվենք հավատքով, ոչ թե մեր դատողությամբ։ Մենք պետք է ձգտենք հնազանդվել նրա ասացին եւ քայլել դեպի նպատակը։ Այնուամենայնիվ, հաճախ հաջորդ քայլն անելիս մեզ թվում է, թե գնում ենք ոչ թե դեպի մեր նպատակը, այլ բոլորովին հակառակ ուղությամբ։ Հովսեփը երազ տեսավ մեծ առաջնորդ լինելու մասին, ինչից հետո ստրկության վաճառվել է եւ 10 տարի շարունակ ստրուկ մնալը այնքան էլ տրամաբանական չէին թվում։ Ահա թե ինչու է գրված. «Վստահիր Տիրոջը քո ամբողջ սրտով, մի ապավինիր քո մտքին»։ Փնտրիր նրա կամքը քո բոլոր գործերի մեջ, եւ նա կառաջնորդի քո շավիղները։ Առակած 3:5 եւ 6 New Living թարգմանությունից։ Մի քանի ամիս անց համալսարանի ավարտական տարում ես մնացի համալսարանական հանրակացարանում, մինչ մյուս ուսանողները 4-օրյա արձակուրդի էին գոհության տոների կապակցությամբ։ Ես ծում էի պահում եւ աղոթում էի, փնտրելով Աստծո առաջնորդությունը եւ կամքն իմ կյանքում։ 2 ամիս անց առաջնորդություն ստացա հաջորդ քայլի համար, եւ թվում էր, այն լիովին հակառակ էր այն քայլերին, որոնք ես կարող էի անել դեպի ծառայությունը։ Միակ տրամաբանական տարբերակը Աստվածաշնչյան դպրոց ընդունվելն էր, բայց Տերն առաջնորդեց ինձ, որ դիմում ներկայացնեմ ինժեների աշխատանք ստանալու համար։ Ահա թե ինչու է Աստված պատվիրում մեզ չապավինել մեր մտքին։ Համալսարանում ես ծանոթացել էի շատ ընկերությունների հետ եւ գրեթե անմիջապես հասկացա, որ պետք է աշխատեմ Տեխաս նահանգի Դալլաս քաղաքի Ռոքվել ընկերությունում։ Դա անտրամաբանական էր թվում, որովհետև Դալլասում չկային Աստվածաշնչյան դպրոցներ, որոնց մասին ես տեղյակ էի։ 13 աշխատանքային առաջարկ ստացա տարբեր քաղաքներից, որոնցից մի քանիսում Աստվածաշնչյան դպրոցներ կային, եւ բոլորն առաջարկում էին ավելի բարձր աշխատավարձ, քան Ռոքվելում։ Այնուամենայնիվ ես պարզապես հնազանդվեցի։ Դալլաս հասնելուն պես գնացի մի եկեղեցի եւ Տերը ցույց տվեց ինձ, որ պետք է տնկվեմ այդտեղ։ Ես հոգեվոր աճ ունեցա այդ եկեղեցում ծառայելու միջոցով։ Այդ եկեղեցում ծառայելը սկիզբ դրեց այն ընթացքին, որը եւ բերեց ինձ այնտեղ, որտեղ հիմա գտնվում եմ։ Երկրորդը. Դուք տնկվել եք Աստծո տան մեջ։ Ահա եւ երկրորդ պատճառը, թե ինչու շատերը չեն իմանում Աստծո կամքն իրենց համար։ Նրանք չեն տնկվում տեղական եկեղեցում։ Աստծո խոսքը հայտնում է մեզ. Տիրոջ տան մեջ տնկվածները մեր Աստծո սրահներում կբուսնեն։ Սաղմոս 92:13։ Այն մարդիկ, ովքեր տնկվում են Աստծո տան մեջ, որն այսօր տեղական եկեղեցին է, կբուսնեն կամ կծաղկեն Աստծո սրահներում։ Աստծո սրահներից մեկը Քրիստոսի ատյանն է։ Այնպես որ մենք ծաղկունք կապրենք եւ հիմա, եւ դատաստանի ժամանակ, եթե տնկվենք եւ արմատ գցենք տեղական եկեղեցում։ Սա Աստծո ծրագիրն է։ Եկեղեցին կարգված է Տիրոջ կողմից, ոչ թե մարդկանց։ Հիսուսն ասում է. «Ես կշինեմ իմ եկեղեցին, և դժոխքի դռները չեն հաղթի այն»։ Մատթեոսի ավետարան 16:18։ Ուշադրություն դարձրեք շինել բառին։ Ինչպես Հիսուսը կարող է շինել կամ կառուցել իր եկեղեցին, եթե ինքը ֆիզիկապես այստեղ չէ։ Պատասխանն է իր մարմնի, այսինքն մեր միջոցով։ Կրկին, սա է պատճառը, որ մենք նրա գործակիցներն ենք կամ ենթակապալառուները։ Նա տալիս է մեզ իր շնորհքը, կարողությունները, պարգևները եւ գերբնական զորությունը։ Այնուամենայնիվ, մենք պետք է զիջող եւ հնազանդ անոթներ լինենք նրա գործը կատարելու համար։ Հարցը հետեւյալն է.
Արդյոք մենք բարձրացնում ենք նրա եկեղեցին, համագործակցելով նրա հետ, թե առաջնորդվում ենք սեփական ծրագրերով։ Հիսուսը հիմնել է համաշխարհային եկեղեցին, որը ենթաբաժանված է տեղական եկեղեցիների։ Այս պնդման անթիվ օրինակներից մեկը նրա խոսքերն են հայտնություն գրքում ուղված 7 առանձին տեղական եկեղեցիների, որոնք գտնվում էին Եփեսոսում, Զմյուռնիայում, Պերգամոնում, Թյուատիրում, Սարդեսում, Ֆիլադելֆիայում եւ Լավոդիկեայում։ Աստվածաշնչում եկեղեցին նաեւ անվանվում է Քրիստոսի մարմին։ Եվ ինչպես որ ընդհանուր եկեղեցին ենթաբաժանված է տեղական եկեղեցիների, այնպես էլ ընդհանուր Քրիստոսի մարմինը ենթաբաժանված է տեղական մարմինների։ Տերն ինքն է որոշում իր ժողովրդի տեղն իր մարմնում։ Պողոսն ասում է մեզ. «Բայց հիմա Աստված անդամները նրանց ամեն մեկը դրեց մարմնի մեջ, ինչպես կամեցավ»։ Կորինթացիների առաջին թուղթ 12:18։ Միգուցե հետևյալ արտահայտությունը զարմացնի ձեզ, բայց մենք չենք որոշում, թե որ եկեղեցի գնալ, Աստված է որոշում դա։ Կանգ առեք եւ մի պահ մտածեք այս մասին։ Շատերն ընտրում են, թե որ եկեղեցին հաճախեն, ասես խոսքը մթերային խանութների մասին է, փոխարենը հարցնեն ասուն, թե որտեղ են ցանկանում, որ իրենք լինեն։ Ինչպես դուք կարող եք կատարել ձեր կոչումը, եթե չեք գտնվում նրա մարմնի ճիշտ մասում։ Մարդու մարմնի ամեն մի մասը խնամքով միացված է համապատասխան հատվածների համաձայն Աստծո ծրագրի։ Ձերքը մեծ դժվարություններ կունենար, եթե այն միացված լիներ ծնկապանակին։ Նույն կերպով մենք պետք է փնտրենք Աստծո կամքը, երբ պատրաստվում ենք տեղափոխվել որևէ քաղաք կամ միանալ որևէ տեղական եկեղեցու։ Մեզնից ամեն մեկն ունի իր դերը տեղական եկեղեցում։ Կորինթացիների առաջին թղթի 12:27 և 28-ում գրված է. «Առ դուք Քրիստոսի մարմինն եք, և մեկ-մեկ նրա անդամներ, և ոմանց դրեց Աստված եկեղեցում»։ Դրանից հետո Պողոսը թվարկում է մի շարք գլխավոր ծառայություններ տեղական եկեղեցում։ Թեև այս հատվածում նա սպառիչ ցուցակ չի տրամադրում մեզ, մենք գիտենք այլ նոր կտակարանյան հատվածներից, որ ամեն մի հավատացյալ Քրիստոսի մարմնի մասն է, և ամեն մեկը կենսականորեն կարևոր դեր է կատարում, որը չի տարբերվում մեր մարմնի մասերի դերից։ Եթե մենք չենք գործում այն մարմնի մեջ, որում նշանակված ենք, տեղական եկեղեցին հաշմանդամ է դառնում, ինչպիսին որ կլիներ ձեր մարմինը, եթե ձեր անդամներից ինչ-որ մեկը, օրինակ ոտքը, աչքը կամ երիկամը գործեր անկախ ձեզնից, բոլորովին չգործեր կամ առանձնանար մարմնից։ Ցավալին այն է, որ Հիսուս Քրիստոսի ծառայությունը չի իրականանում մեր քաղաքներում եւ գյուղերում, որովհետեւ տեղական եկեղեցիները ծանր հաշմանդամ են։ Որն է պատճառը? Հաճախ պատճառը ոչ թե անարդյունավետ առաջնորդներն են, այլ հավատացյալները, ովքեր ցանկանում են անկախ լինել։ Կարող եք պատկերացնել, եթե իմ աչքը, ոտքերը, ոտնաթաթերը կամ մարմնիս մեկ այլ մաս որոշեր, որ անելու է ինչ ցանկանա։ Զարմանալի է, թե ինչ է Աստված կարողացել կատարել Ամերիկայում, եթե հաշվի առնենք մեր տեղական եկեղեցիների վիճակը։ Որն է պատճառը, որ առաջին եկեղեցին ի հակադրություն մեր օրերի արագորեն եւ բուրըն կերպով աճում էր։ Եկեք տեսնենք։ Նրանք միացան այլ հավատացյալների հետ եւ նվիրվեցին առաքյալների ուսմունքներին ու շփմանը, տիրոջ ընթրիքին բաժնեկցելուն եւ աղոթքին։ Եվ հավատացյալները մշտապես միասին հավաքվում էին։ Նրանք ամեն օր միասին երկրպագում էին տաճարում, հանդիպում էին տներում տիրոջ ընթրիքի համար և կիսվում էին իրենց կերակուրով մեծ ուրախությամբ և առատաձեռնությամբ, ամբողջ այդ ընթացքում փառաբանելով Աստծուն և վայելելով բոլոր մարդկանց բարյացակամությունը։ Եվ ամեն օր Տերն ավելացնում էր նրանց խմբին այն մարդկանց, ովքեր փրկվում էին։ Գործ կառաքելոց 2:42-47, New Living թարգմանությունից։ Դուք տեսնում եք, որ հավատացյալները տնկված էին տեղական մարմնում։ Նրանք միասին երկրպագում էին, լսում էին միևնույն ուղերձները, ընդհանուր տեսիլք ունեին և միաբան էին։ Արդյունքում եկեղեցին առողջ աճում էր։ Մարդիկ ծառայում էին տիրոջն իրենց տեղական եկեղեցու միջոցով, և այդ ծառայությունը ազդում էր նաև նրանց ընտանեկան կյանքի վրա։ Առաջին եկեղեցու հավատացյալների համար տեղական եկեղեցու մասնիկը լինելը նրանց կյանքն էր։ Որոշ ժամանակ անց նույնիսկ խնդիր առաջացավ, երբ որոշ այրիների սնունդ չէր տրամադրվում։
Առաքյալները համախմբեցին հավատացյալների տեղական մարմինը եւ ասացին նրանց, որ լավ չէ, որ առաջնորդները թողնեն Աստծո խոսքի ծառայությունը կերակուր մատակարարելու համար։ Նայեք ձեր մեջ, եղբայրներ, ասացին առաքյալները, եւ ընտրեք 7 տղամարդու, ովքեր հարգանք են վայելում, լծված են Սուրբ Հոգով եւ իմաստությամբ։ Մենք կնշանակենք նրանց այս գործի համար։ Գործ կարաքելոց 6:3 New Living թարգմանությունից։ Ուշադրություն դարձրեք, որ առաջնորդները չասացին. «Մեզ կամավորներ են պետք»։ Ինչ որ մեկը կարող է ժամանակ տրամադրել այս կանանց ծառայելու համար։ Ոչ, բոլոր հավատացյալները նվիրված ծառայում էին, որովհետև նրանք տնկված էին տեղական եկեղեցում։ Անձամբ ես հավատում եմ, որ ամեն մի անդամ հույս ուներ, որ ինքը կընտրվեր ծառայելու համար։ Ընտրվեցին 7 տղամարդիկ։ Նրանց կանգնեցրին առաքյալների առջև եւ աղոտ քանելով ձեռք դրին նրանց վրա։ Եվ Աստծո խոսքը աճում էր եւ աշակերտների թիվը խիստ շատանում էր Երուսաղեմում, եւ քահանաներից էլ շատ բազմություն հնազանդվում էր հավատքին։ Գործ կարաքելոց 6:6-7 Առաքյալները ձեռնադրեցին այդ 7 մարդուն։ Այն օծությունը, որը նրանք փոխանցում էին, նախատեսված չէր ամբիոնիս ծառայելու, տնային խմբերում սովորեցնելու, փարաբանություն եւ երկրպագություն առաջնորդելու կամ ծառայողական ճանապարհորդության գնալու համար։ Այն նախատեսված էր եկեղեցու այրիներին սնունդ մատակարարելու համար։ Զարմանալի է։ Այնուամենայնիվ ուշադրություն դարձրեք, հենց որ այդ 7 տղամարդիկ ստանձնեցին իրենց ծառայությունը Քրիստոսի մարմնում, որքան էլ այն անկարևոր թվար, Աստծո խոսքը տարածվեց եւ աշակերտների թիվը խիստ շատացավ Երուսաղեմում։ Այստեղ մենք զարմանալի փաստ ենք հայտնաբերում։ Գործ կարաքելոց առաջին գլխից մինչև 5-րդ գլխի ավարտը մի քանի անգամ օգտագործվում է ավելանալ բառը Երուսաղեմի եկեղեցու աճը նկարագրելու համար։ Ահա որոշ դեպքեր։ Եվ այդ օրը մոտավորապես 3000 մարդ ավելացավ նրանց։ Գործ կարաքելոց 2:41 New King James թարգմանությունից։ Եվ Տերն ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցու հետ։ Գործ կարաքելոց 2:47 Եվ Տիրոջ հավատացյալները հետսետե ավելանում էին բազմություններով, եւ տղամարդիկ, եւ կանայք։ Գործ կարաքելոց 5:14 New King James թարգմանությունից։ Մինչև այս պահը միայն առաքյալներն էին կատարում ծառայության գործը տեղական եկեղեցում, եւ Պետրոսը միակ քարոզիչն էր, որի մասին գրված է։ Այնուամենայնիվ, ինչ որ պահի հավատացյալները գիտակցեցին, որ ամեն մեկը երկու կարևոր պարտականություն ունի. առաջինը՝ հրճակել եւ սովորեցնել ավետարան այլ մարդկանց, երկրորդը՝ կատարել որևէ գործ տեղական եկեղեցում։ Գործ կարաքելոց 5:42-ից մինչև 6:1 գրված է, թե ինչ տեղի ունեցավ, երբ բոլոր հավատացյալները գիտակցեցին, որ պետք է պատմեն Հիսուսի հարության զարմանալի պատմությունը։ Եվ ամբողջ օրը չէին դադարում տաճարում եւ տներում սովորեցնել եւ Հիսուս Քրիստոսին ավետարանել։ Եվ այդ օրերում աշակերտները շատացան։ Պետրոսը ոչ մի դեպքում չէր կարող քարոզել ամեն տանը, որովհետև այդ ժամանակ չկար ռադիո, հեռուստատեսություն եւ ինտերնետային կապ։ Այստեղից տեսնում ենք, որ բոլոր հավատացյալները հրճակում եւ սովորեցնում էին Հիսուս Քրիստոսի ավետարանն իրենց հարևաններին։ Ուշադրություն դարձրեք, որ այժմ եկեղեցում աշակերտները ոչ թե ավելանում էին, այլ շատանում։ Սա առաջին անգամն է գործ կարաքելոց գրքում, երբ գրված է հզոր աճի մասին։ Այնուամենայնիվ սրանով շատացումը չի ավարտվում։ Հենց որ հավատացյալները ստանձնեցին իրենց ծառայությունները եկեղեցում, որի օրինակը այրիներին ծառայող մարդիկ էին, գրված է, որ հավատացյալների թիվը ոչ թե պարզապես շատանում էր, այլ խիստ շատանում էր։ Խիստ շատանալը նշանակում է աննախադեպ աճ։ Թույլ տվեք ցույց տալ ձեզ տարբերությունը ավելացման եւ շատացման կամ խիստ շատացման միջև։ Պատկերացրեք, որ կա մի հովիվ, ով ամեն ամիս 10,000 մարդ է շահում Տիրոջ համար։ Դուք կհամարեիք, որ նրա ծառայությունն արդյունավետ է։ Ամենայն հավանականությամբ այո։ Բայց գիտեք, թե որքան ժամանակ կպահանջվեր, որպեսզի նա հասներ ամբողջ աշխարհին։ Պատասխանը ցնցող է. 50,000 տարի եւ այն էլ, եթե այդ ընթացքում ոչ ոք չծնվի եւ չմահանա։ Այսինքն 8 անգամ ավելի երկար, քան մարդկության կյանքն այս երկրի վրա։ Դա անհնար է։ Այժմ թույլ տվեք խիստ շատացման օրինակ բերել։
Օրինակ դուք շահում եք երկու մարդու եւ ընդգրկում եք նրանց ձեր տեղական եկեղեցում։ Հաջորդ ամիս նրանցից երկուսն էլ երկուական մարդ է առաջնորդում տիրոջը եւ ընդգրկում է եկեղեցում։ Հաջորդ ամիս այդ 4-ն անում են նույնը, եւ հաջորդ ամիս այդ 8 մարդկանցից ամեն մեկը երկու մարդ է առաջնորդում տիրոջը եւ միացնում եկեղեցում։ Եթե այսպես շարունակվի, գիտեք թե որքան ժամանակ կպահանջվի ավետարանն ամբողջ երկրի բնակչությանը հասցնելու համար։ Պատասխանն է ընդամենը 33 ամիս։ Այո, կպահանջվի 3 տարուց պակաս ժամանակ։ Սա խիստ շատացումն է։ Այժմ հասկանում եք, թե ինչպես կարող էր Աստվածաշնչում տեղի ունենալ հետևյալը։ Amplified թարգմանության գործքի 19:10 գրված է. Սա շարունակվեց 2 տարի, մինչև որ Ասիայի գավառի բոլոր բնակիչները, հրեաները, ինչպես նաև հույները լսեցին Տիրոջ խոսքը։ Բոլոր բնակիչները, եթե Աստվածաշնչում գրված է բոլորը, նշանակում է խոսքն ամեն մեկի մասին է։ Այստեղ գրված է ոչ թե քաղաքի, այլ մի ամբողջ տարածաշրջանի մասին։ Նրանք չունեին արբանյակներ, հեռուստատեսություն, ռադիո, սոցիալական ցանցեր եւ նույնիսկ հեծանիվներ։ Սա աննախադեպ աճ է։ Խիստ շատացման համար անհրաժեշտ է հավատացյալների առողջ մարմին։ Առողջ մարմինը բաղկացած է տեղական եկեղեցում տնկված հավատացյալներից, ինչը նշանակում է, որ նրանք ծառայում են այդ տեղական եկեղեցում, կերակրում են այրիներին, պահպանում են կարգ ու կանոնը, հսկում են ավտոկայանատեղին, ողջունում են մարդկանց, քարոզում են ավետարանը բանտերում, ծառայում են երեխաներին եւ այլն։ Այդ ծառայող մարդիկ նույնպես հասցնում են ավետարանն իրենց աշխատակիցներին եւ հարևաններին եւ միացնում են նրանց իրենց տեղական եկեղեցում։ Հիշեք, Հիսուսը պատվիրեց աշակերտել բոլոր ազգերը, ոչ թե պարզապես դարձի բերել նրանց։ Մենք պետք է տեղական եկեղեցի բերենք այն մարդկանց, որոնց քարոզում ենք, որպեսզի նրանք սովորեն այն ամենը, ինչ Հիսուսը պատվիրեց մեզ։ Այդ մասին կարող ես կարդալ Մատթեոսի ավետարանի 28:20-ում։ Անհրաժեշտ է տեղական եկեղեցու լիարժեք մարմին, որում գործում են բոլոր պարգևները, որպեսզի մարդիկ հասունանան Քրիստոսի մեջ։ Բանալին տեղական եկեղեցում տնկված լինելն է, որովհետև այդտեղ մենք ծաղկունք կապրենք։ Փիլիպոսը 7 տղամարդկանցից մեկն էր, որոնց ընտրեցին այրիների սեղաններին ծառայելու համար։ Այնուամենայնիվ, հետո գործ կարաքերոց գրքում նրա անունն արդեն Փիլիպոս ավետարանի չէ։ Նրա ծառայությունը ընդլայնվեց եւ ընդգրկեց բազմաթիվ քաղաքներ։ Եվ հետեւյալ օրն այնտեղից դուրս ելանք մենք Պողոսի ընկերներս։ Եկան Կեսարիա եւ Փիլիպոս ավետարանչի տունը մտնելով, որ այն 7-ից էր, նրա մոտ մնացինք։ Գործ կարաքելոց 21:8։ Թեև Փիլիպոսն արդեն մեծ ավետարանիչ էր եւ Տերը նրան այլ քաղաք էր տեղափոխել, նրան դեռ ճանաչում էին որպես այն 7 տղամարդկանցից մեկը, ովքեր սնունդ էին մատակարարում այրիներին։ Տեղական եկեղեցում ծառայելը առանցքային դեր կատարեց Փիլիպոսի համար, օգնելով նրան մտնել իր կյանքի կոչման մեջ։ Ես ասում եմ մարդկանց հետևյալը. միգուցե դուք մեծ կոչում ունեք, բայց այն պատշաճ կերպով չի հասունանա, եթե սկիզբ չառնի տեղական եկեղեցում տնկվելուց։ Թույլ տվեք կրկնել Սաղմոսերգույի բառերը. Տիրոջ տան մեջ տնկվածները մեր Աստծո սրահներում կբուսնեն։ Սաղմոս 92:13։ Մտածեք տնկված բառի մասին, որպեսզի հասկանաք, թե ինչպես է գործում Աստծո թագավորությունը։ Դուք պետք է մտածեք ցանկի եւ հունցքի օրենքի մասին։ Հիսուսն ասաց իր աշակերտներին, որ եթե նրանք չհասկանային սերմի, հողի եւ հունցքի սկզբունքները, չէին կարող հասկանալ իր առակներից ոչ մեկը։ Այդ մասին կարող ես կարդալ Մարկոսի ավետարանի 4:13-ում։ Պարզ ասած, Աստծո ամբողջ թագավորությունն այնպես է, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, եւ գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա, և սերմը բուսնի եւ աճի այնպես, որ նա չգիտի, որովհետեւ երկիրն ինքներեն պտուղ է բերում, առաջ խոտը, հետո հասկը եւ նրանից հետո լցված ցորեն հասկի մեջ, բայց երբ որ պտուղը գտա, շուտով կուղարկի մանգաղը, որովհետեւ հունցքը հասել է։ Մարկոսի ավետարան 4:26-29։ Ենթադրենք մի բուր տարբեր տեսակի սերմեր ունեմ եւ բոլորը մրգատու ծառերի սերմեր են, բայց ես ծանոթ չեմ դրանց։ Միակ միջոցը, որով կարող եմ իմանալ, թե ինչ սերմեր ունեմ, դրանք ցանելն է։
Հողի մեջ դնելուց որոշ ժամանակ անց ես կիմանամ, թե ինչ սերմեր էին դրանք։ Ամեն մեկիս ներսում Աստված դնում է նախասահմանված կոչում եւ պարգևներ այդ կոչումն իրականացնելու համար։ Նա նորովի ստեղծեց մեզ Քրիստոս Հիսուսում, որպեսզի մենք անենք այն բարի բաները, որոնք նա վաղուց ծրագրել է մեզ համար։ Եփեսացիների 2:10 New Living թարգմանությունից։ Եվ որովհետև Աստծո շնորհքը եւ կոչումը զղջալ չունի։ Հռոմեացիների 11:29։ Ըստ Հիսուսի իմ կոչումը եւ պարգևները իմ ներսում են սերմի տեսքով։ Եթե ես տնկվեմ եկեղեցում, ես կհասնեմ այն կոչմանը, որն Աստված տվել է ինձ։ Հակառակ դեպքում ես կարող եմ օգտագործել իմ պարգևները ոչ այնպես, ինչպես նախատեսել է իմ Ստեղծողը։ Այնպես որ մի խափվեք հաջողությամբ ըստ այս աշխարհի չափանիշների։ Միգուցե դուք մեծ հաջողության հասնեք շնորհիվ ձեր պարգևների, բայց գործածեք դրանք տիրոջ ծրագրին անհնազանդ կերպով։ Թույլ տվեք մի օրինակ բերել։ Այս աշխարհում կան շատ երգիչներ, ովքեր հրաշալի ձայն ունեն եւ իրենց կատարումով կարող են հուզել մարդկանց մինչև արցունքները։ Այդ պարգևը տրվել էր նրանց, որպեսզի փառավորեին Աստծուն եւ դրթեին մարդկանց փնտրել նրա սիրտը եւ ցանկությունները։ Այնուամենայնիվ նրանք այնպես էլ չկատարեցին իրենց նախասահմանությունը, քանի որ չփրկվեցին եւ չտնկվեցին որևէ տեղական եկեղեցում։ Ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել այն մարդկանց մասին, ովքեր չեն ընդունել Հիսուսին իրենց կյանքի ընթացքում։ Այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր նվիրել են իրենց սիրտը Հիսուսին, բայց անկանոն կերպով են հաճախում եկեղեցի։ Նրանք չեն կատարում իրենց բարձրագույն կոչումն Աստծո թագավորության մեջ, քանի որ տնկված չեն։ Միգուցե նրանք կանչված են, որ ազդեցություն թողնեն մարդկանց վրա եկեղեցուց դուրս, եւ միգուցե նրանք անում են դա որոշ չափով, բայց նրանց ազդեցությունը շատ ավելի մեծ կլիներ, եթե տնկված լինեին եկեղեցում։ Մարդը կարող է զգալ, որ որոշակի պարգևներ ունի եւ իր կարծիքով լավագույնս գործածել դրանք։ Այնուամենայնիվ, ինչպես որ դուք չեք կարող իմանալ, թե ինչ ձև ամրություն եւ այլ հատկանիշներ կունենա ծառը, քանի դեռ այն սերմի տեսքով է, այդպես էլ չեք կարող իմանալ, թե ինչպիսի կոչում է Աստված տվել ձեզ, մինչև չտնկվեք տեղական եկեղեցում։ Սա Աստծո ծրագիրն է, ոչ թե մարդունը։ Հաջորդ խնդիրն այն է, որ հավատացյալները այլ եկեղեցի են գնում, երբ իրենց եկեղեցում խնդիրներ են առաջանում։ Այսօր մարդիկ հեշտությամբ հեռանում են եկեղեցուց, եթե ինչ-որ սխալ բան են տեսնում, հատկապես առաջնորդների մոտ։ Միգուցե խնդիրն այն է, թե ինչպես են առաջնորդները ղեկավարում եկեղեցին, ինչպես են հավաքվում զոհաբերությունները կամ ինչպես են ծախսվում գումարները։ Եթե մարդկանց դուր չի գալիս այն, ինչ քարոզում է հովիվը, նրանք հեռանում են։ Միգուցե հովվին դժվար է մոտենալ կամ ընդհակառակը, նա ազատ կերպով է շփվում մարդկանց հետ։ Կամ խնդիրն այն է, որ մարդը քիչ ուշադրություն է ստանում իր համայնքի անդամներից։ Այս ցուցակը կարելի է անվերջ շարունակել։ Փոխարենը պայքարեն իրենց դժվարությունների հետ եւ պահպանեն հույսն իրենց սրտում, մարդիկ փախչում են այնտեղ, որտեղ թվում է հակառակություն չկա։ Եկեք ճիշտը խոսենք։ Հիսուսը եկեղեցում միակ կատարյալ հովիվը եւ անդամն է։ Այդ դեպքում ինչու ենք մենք, արևմտյան մշակույթի մարդիկս, փախչում խնդիրներից, փոխարենը համարձակ ընդունենք եւ հարթենք դրանք։ Մենք սկսում ենք գնալ եկեղեցուց եկեղեցի, անթերի առաջնորդներ եւ անդամներ ունեցող համայնք փնտրելով։ Բայց հիշեք, Սատանան փորձում է վիրավորել մեզ եւ հեռացնել այնտեղից, որտեղ Աստված կարգել է մեզ։ Մեր թշնամին ուզում է արմատախիլ անել մարդկանց այնտեղից, որտեղ Աստված տնկել է նրանց։ Եթե նա կարողանա հեռացնել ձեզ, նշանակում է նրա ծրագիրը հաջողվեց։ Եթե դուք անսասան մնաք նույնիսկ մեծ դժվարությունների ժամանակ, դուք կխափանեք նրա ծրագրերը եւ կիրականացնեք Աստծո ծրագիրը։ Կրկին, տիրոջ տան մեջ տնկվածները մեր Աստծո սրահներում կբուսնեն։ Ինչ կկատարվի բույսի հետ, եթե 3 շաբաթը մեկ այն տեղափոխեն։ Այդ բույսի արմատները կթուլանան եւ այն լիարժեք չի աճի եւ չի հասունանա։ Եթե որևէ բույս շարունակ տնկվի տարբեր տեղերում, կմահանա։ Շատերը եկեղեցուց եկեղեցի են գնում, փորձելով զարգացնել իրենց ծառայողական կոչումը։ Եթե նրանց չեն ընդունում այնտեղ, որտեղ նրանք կարգված են, վիրավորանքը հեշտորեն գլուխ է բարձրացնում։ Եթե արվում է այնպիսի բան, ինչի հետ նրանք համաձայն չեն, նրանք վիրավորվում եւ հեռանում են։
նրանք գնում են մեղադրելով եկեղեցու առաջնորդներին։ Այդ մարդիկ կուրորեն չեն տեսնում իրենց իսկ բնավորության թերությունները և չեն հասկանում, որ Աստված մաքրում է իրենց այն ճնշման միջոցով, որին իրենք ենթարկվում են։ Այս ճշմարտությունը չի սահմանափակվում ծառայությամբ, այլ վերաբերում է նաև ամուսնությանը, աշխատանքին և այլ հարաբերություններին։ Եկեք սովորենք բույսերի և ծառերի օրինակով, որն Աստված ցույց է տալիս մեզ։ Երբ պտղատու ծառի շիվը տնկում են հողի մեջ, այն պետք է դիմանա ուժգին անձրևներին, քամիներին և կիզիչ արևին։ Եթե այդ շիվը խոսել իմանար, կասեր. «Խնդրում եմ, հեռացրեք ինձ այստեղից»։ Տարեք այնտեղ, որտեղ չկան ուժասպառ անող շոգեր և քամոտ փոթորիկներ։ Եթե այգեպանը լսեր այդ շիվին, իրականում վնաս կհասցներ դրան։ Ծառերը դիմանում են կիզիչ արևին, քամիներին և անձրևներին իրենց արմատները ավելի խորացնելու միջոցով։ Նրանց դժվարությունները նրանց դիմացկունության աղբյուրն են։ Նրանց շրջապատող բնության տարերի խստությունը ստիպում է նրանց կյանքի այլ աղբյուր որոնել։ Ի վերջո, նրանց արմատները այնքան խորն են գնում, որ նույնիսկ ամենաուժգին փոթորիկները չեն կարող խանգարել նրանց պտղաբերությանը։ Իմանալով այս մասին, մենք չպետք է հակառակվենք այն դժվարություններին, որոնք Աստված թույլ է տալիս, որպեսզի հաստատի մեզ մեր կոչման մեջ։ Երրորդը. Ձեր կյանքում կան ետպահող հանգամանքներ։ Վերջին պատճառը, թե ինչու մարդիկ չեն բացահայտում և չեն կատարում իրենց կոչումը, նրանց ետպահող հանգամանքներն են։ Այդ ծանրությունները թույլ չեն տալիս մարդկանց անցնել և ավարտել իրենց ընթացքը։ Պողոսը գրում է իր մասին. «Բայց ես համարում եմ, որ իմ կյանքը ոչինչ չարժե ինձ համար. Ես միայն ցանկանում եմ ավարտել իմ առաքելությունը և այն գործը, որը Տեր Հիսուսը տվել է ինձ»։ Գործ կարաքելոց 20:24, Today's English թարգմանությունից։ Պողոսը քաջատեղյակ էր իր կյանքի առաքելության մասին։ Նա ուներ գործ, որը պետք է ավարտեր, և նա նույնպես տեղյակ էր, որ այն դեռ ավարտված չէր։ Ինչպես կարող էր իմանալ այդ մասին։ Նույն կերպով, ինչպես Հիսուսը, ինչպես Պետրոսը, որոնց մասին կարող ես կարդալ Պետրոսի 2-րդ թղթի 1:14-ում, և ինչպես մյուսները, ովքեր փնտրում են Աստծուն, տնկվում են եկեղեցում և հարատևում են։ Տերը հայտնում է դա ամեն մեկին, ով չի համարում իր կյանքն ավելի կարևոր, քան Աստծո կամքը։ Ահա և վերջին պայմանը։ Եթե մենք լիովին նվիրենք մեր կյանքն Աստծո ցանկալի ծրագիրը կատարելուն, մենք ոչ միայն կիմանանք մեր կոչումը, այլև կկատարենք այն։ Մենք այս մասին ավետարաններում օրինակ ենք գտնում։ Մի անգամ, երբ Հիսուսը մի քաղաքից մյուսն էր գնում, տեղի ունեցավ հետևյալը. «Եվ եղավ, որ նրանք գնալիս ճանապարհին մի մարդ նրան ասաց. «Ես քո ետևից կգամ, որտեղ որ գնաս, Տեր»։ Ղուկասի ավետարան 9:57։ Այս խոսքերն ասող մարդը ոգեշնչված, ջերմերանդ և անկեղծ էր։ Նա ցանկանում էր հետևել Հիսուսին մինչև վերջ։ Այնուամենայնիվ, Հիսուսը տեսնում է սրտի իրական դրդապատճառները և այն ծուղակները, որոնք քողարկված են խանդավառության ետևում։ Նա տեսավ այն, ինչը ետ էր պահում այդ մարդուն և թույլ չէր տալիս նրան կատարել իր կոչումը, և ասաց նրան. «Աղվեսները որջեր ունեն, և երկնքի թռչունները բույներ, բայց մարդու որդին տեղ չունի, որ գլուխը դնի»։ Ղուկասի ավետարան 9:58։ Ամենայն հավանականությամբ այդ մարդը հարմարավետ և ապահով կյանք էր վարում ըստ այս աշխարհի չափանիշների։ Միգուցե նա լավ աշխատանք ուներ, արդեն վճարել էր իր տան հիպոթեկային պարտքի զգալի մասը և կենսաթոշակային փաթեթ էր ձեռք բերել իր ծերության տարիների համար։ Հիսուսը ոչ երկիմաստ կերպով մատնացույց արեց այս աշխարհի ապահովությանը, ասելով, որ ինքը տեղ չունի գլուխը դնելու համար։ Ես գրեթե տեսնում եմ, թե ինչպես նա և բազմության մեջ գտնվող այլ մարդիկ դանդաղորեն ետ գնացին և ի վերջո հեռացան։ Ամենայն հավանականությամբ այդ մարդն ուզում էր ասել. «Հիսուս, ես կպահպանեմ կարգ ու կանոնը քո հավաքույտների ժամանակ, կնվագեմ փառաբանության թիմում և նույնիսկ կկայանեմ տարեց մարդկանց մեքենաները, ովքեր կհաճախեն քո համաժողովին մեր քաղաքում»։ Այնուամենայնիվ, Հիսուսին հետևելու հրապուրանքը հանկարծ կորցրեց փայլը, և նրան ծառայելու բարի մտադրությունները արագորեն չքացան։ Այնպես որ, այդ մարդը, ինչպես և շատերը, հեռացավ, քանի որ նա մտադրված էր աջակցել Հիսուսին, բայց ոչ լիովին տրվել նրան։ Հիսուսը նայեց մեկ այլ մարդու, ով դեռ պատրաստակամ էր,
եւ ասաց. Հետևիր ինձ։ Եվ նա ասաց. Տեր, հրաման տուր, որ գնամ առաջիմ հորը թաղեմ։ Հիսուսը նրան ասաց. Թող մեռելները իրենց մեռելներին թաղեն, իսկ դու գնա Աստծո արքայությունը քարոզիր։ Ղուկասի ավետարան 9:59-60։ Ինչպիսի խիստ պատասխան։ Միգուցե ոմանք մտածեն, որ Հիսուսը սաստկությամբ եւ մի փոքր կոպտորեն պատասխանեց նրան։ Այնուամենայնիվ, մենք պետք է հասկանանք այդ ժամանակվա մշակույթը։ Աստվածաբաններն ասում են, որ համաձայն ավանդույթի, երբ ընտանիքի հայրը մահանում էր, առաջնեկը պարտավոր էր թաղել նրան։ Իր պարտավորությունը կատարելու դեպքում նա ստանում էր կրկնակի ժառանգություն մյուս որդիների համեմատ։ Այնուամենայնիվ, եթե առաջնեկը չկատարեր հորը թաղելու պարտավորությունը, կրկնակի չափը կանցներ երկրորդ որդուն։ Այդ մարդը կենտրոնացած էր փողի վրա։ Ամենայն հավանականությամբ նա սիրում էր հարմարավետ կյանք վարել, ինչնի վերջո թույլ չէր տա նրան հետևել Հիսուսին։ Նա կշեղվեր կամ այնպիսի որոշումներ կկայացներ, որոնց հիմքում կլիներ փողը, ոչ թե Աստծո ծրագիրը։ Ես գրեթե համոզված եմ, որ ստանալով այս հրահանգը տիրոջից, այդ մարդը շատերի հետ միասին սկսեց ետ գնալ։ Նրա պատասխանը կարող էր այսպես հնչել. «Հիսուս, ես կծառայեմ քո համաժողովներին մեր քաղաքում. Ես կերքեմ երգչախմբում կամ կնվագեմ հարվածային գործիքներ. Ես կարող եմ դա. Ես մեծ սիրով կանեմ այդ բաները և ոչինչ չեմ պահանջի իմ ծառայության դիմաց»։ Հիսուսին հետևելու ոգեշնչումը կործրեց գրավչությունը նրա և բազմաթիվ մարդկանց համար։ Ուշադրություն դարձրեք, այդ մարդը չասաց, որ չի հետևելու Հիսուսին։ Նա ասաց, որ հետևելու է նրան, բայց նրա պարտության բանալին հրաման տուր առաջ բարերն են։ Նա մտադրված էր իրականացնել այն, ինչ ցանկանում էր, մինչև իր կյանքը Հիսուսին նվիրելը։ Եթե մենք ցանկանում ենք իմանալ Աստծո ծրագիրը մեր կյանքի համար եւ կատարել այն, մենք չպետք է կարևորենք ոչ մի բան ավելի, քան նրա կամքը։ Ես տեսել եմ անթիվ հավատացյալների, ովքեր դադարել են հնազանդվել Աստծուն, քանի որ որոշել են նախ զբաղվել իրենց առաջնահերթություններով։ Որքան ցավալի է, որ նրանք չեն կատարել իրենց կոչումը, եւ անհրաժեշտ է գտնել այլ մարդու նրանց գործն ավարտելու համար։ Ինչ է լինելու նրանց այդ դատաստանի գահի առջև։ Վերադառնանք մեր պատմությանը։ Բազմությունն ավելի էր նոսրանում, բայց ևս մեկ կամավոր առաջ եկավ։ Մի ուրիշն էլ ասաց. «Տեր, քո ետևից կգամ, միայն թե առաջ հրաման տուր ինձ, որ իմ տանը բարև մնա», ասեմ։ Հիսուսն էլ նրան ասաց. «Ով ձեռքը մաճի կամ գութանի վրա է դնում եւ ետևին նայում, հարմար չէ Աստծո արքայության համար»։ Ղուկասի ավետարան 9:61-62։ Կրկին ուշադրություն դարձրեք առաջ բառին։ Ակնհայտ է, որ այդ մարդը շատ մոտ էր իր ընտանիքին։ Նա ուներ ընկերներ, գուցեև նշանած։ Նա պարզապես ուզում էր քննարկել Գալիլեացի մարդուն հետևելու իր որոշումը նրանց հետ։ Ի վերջո նրա մտերիմներն էին որոշելու, թե արդյոք նա կծառայեր Հիսուսին։ Տերն իսկույն հակառակվեց դրան, ասելով, որ նա հարմար չի լինի Աստծո թագավորությանը ծառայելու համար։ Ես գրեթե տեսնում եմ, թե ինչպես է այդ մարդը հեռանում մեկ այլ ստվար խմբի հետ։ Պատկերացնում եմ, որ նա ասում է. «Հիսուս, ես կարող եմ հասարակական կապեր ստեղծել և մարդկային ռեսուրսներ հայթայթել. Ես կարող եմ դառնալ քո ծառայության խորհրդատուն և իսկապես լավ աշխատողներ գտնել քեզ համար. Ես նույնպես կարող եմ վարձել մեր տեղական համաժողովների սրահը, երբ հաջորդ անգամ հավաքույտներ անցկացնես մեր քաղաքում. Եվ երբ դու գաս, ես կկազմակերպեմ կարգ ու կանոնի և մարդկանց ողջունող թիմերի աշխատանքը. Ես նույնիսկ անձամբ կծառայեմ քեզ, եթե ցանկանաս. Ես պատրաստ եմ ծառայել քեզ»։ Ամենայն հավանականությամբ այդ պահին խանդավառված հետևորդների ստվար բազմությունը նոսրացավ Հիսուսի աչքի առջև, հասնելով մինչև գրեթե 70 մարդու։ Սկզբում հավանաբար ներկա էին հազարավոր մարդիկ, բայց նա հայտնեց իր տեսանկյունը մարդկանց ետ պահող 3 խոշոր հանգամանքների՝ ապահովության, փողի և փոխհարաբերությունների վերաբերյալ։ Կան նաև այլ հանգամանքներ, որոնք ետ են պահում մարդկանց, օրինակ հաճույքները, ձգտումներն այնպիսի բաների հանդեպ, որոնք չեն համապատասխանում Աստծո կամքին, և այլն։ Բայց իմ տարիների փորձառության ընթացքում տեսել եմ, որ այս 3-ը գլխավոր հանգամանքներն են։ Կարդալով ավետարանները, շատերն անտեսում են Ղուկասի հաջորդ անչափ կարևոր խոսքը, քանի որ այն հաջորդ գլխում է.
Այնուամենայնիվ թույլ տվեք հիշեցնել ձեզ, որ Ղուկասի գիրքը ամբողջական երկար նամակ է։ Հետագայում եկեղեցին ավելացրեց գլուխները եւ խոսքերը հեշտորեն հղումներ անելու նպատակով։ Ահա թե ինչ է գրում Ղուկասը։ Սրանից հետո Տերն ուրիշ 70 հոգի էլ կարգեց եւ նրանց երկու-երկու իր երեսի առջեւ ուղարկեց այն բոլոր քաղաքները եւ տեղերը, որտեղ որ ինքը գնալու էր։ Եվ ասում էր նրանց. «Հունցքը շատ է, բայց մշակները քիչ»։ Ղուկասի ավետարան 10:1-2։ Այս խոսքերը այնքան շատ բան են ասում։ Նախև առաջ ուշադրություն դարձրեք սրանից հետո բարերին։ Մենք պետք է հարցնենք, ինչից հետո։ Պատասխանն է այն բանից հետո, երբ Հիսուսի աչքի առջև բազմությունը նոսրացավ, մինչև որ մնացին մի խումբ մարդիկ, ովքեր դեռ ասում էին իրենց մտքում. «Կարևոր չէ, թե ինչ գին է պետք վճարել նրան հետևելու համար. Ես ուզում եմ եւ ես կանեմ դա»։ Նրանք լսեցին Հիսուսի պատասխաններն ապահովության, փողի եւ փոխհարաբերությունների վերաբերյալ եւ որոշում կայացրին, որ ոչինչ չի խանգարի իրենց կատարել Աստծո կոչումը։ Դրանից հետո Հիսուսը կարգեց նոր թիմի անդամների, որոնք ամենայն հավանականությամբ մինչև այդ մնացած միակ մարդիկ էին։ Նոր կտակարանում կարգել եւ ընտրել բարերը գործածվում են որպես հոմանիշներ։ Կարգված մարդն ընտրվել է, իսկ ընտրված մարդը կարգվել։ Հիսուսը մի բան է ասում Մատթեոսի ավետարանի երկու տարբեր հատվածներում։ Եթե նա նույնությամբ կրկնում է իր ասածը երկու տարբեր հատվածներում, նշանակում է մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք այդ խոսքերին։ Ահա այդ արտահայտությունը, որը գրված է Մատթեոսի ավետարանի 20:16 եւ 22:14։ Որովհետեւ շատերն են կանչված, բայց քչերն են ընտրված։ Շատերն են կանչված, քանիսը ճիշտ կլինի ասել, որ կանչված են բոլորը։ Բոլոր հավատացյալների կյանքում կանչ կա, եւ նրանք ունեն անհրաժեշտ պարգևներ այն իրականացնելու համար։ Այնուամենայնիվ, եւ սա կարող է խիստ զարմացնել ձեզ, միայն քչերն են ընտրված կամ կարգված այդ կանչն իրականացնելու համար։ Ինչու են քչերը կարգված։ Քանի որ միայն քչերը կթողնեն իրենց բոլոր ցանկությունները, ապահովությունը, ձգտումը փողի հանդեպ, խոչընդոտող փոխհարաբերությունները եւ այլ բաներ իրենց կանչը իրականացնելու համար։ Ուշադրություն դարձրեք, որ Հիսուսն ասաց. «Հունցքը շատ է, բայց մշակները քիչ»։ Մատթեոսի ավետարան 9:37։ Այն, որ մեր սերունդը փրկված չէ, Աստծո մեղավորությունը չէ, որովհետև Աստված կամենում է, որ ամեն մարդ փրկվի եւ ճշմարտության գիտությանը գա։ Տիմոթեոսի առաջին թուղթ 2:4։ Մենք ենք, որ պետք է կանգնենք նրա ատյանի առջև եւ հաշիվ տանք, թե ինչու մեր սերունդը չի փրկվել։ Եթե մենք կատարենք մեր կոչումը, չենք դատվի։ Այնուամենայնիվ, եթե թույլ տանք, որ այս աշխարհի ետ պահող հանգամանքները խոչընդոտեն մեզ, մեր դատաստանը զգաստացնող կլինի։ Միգուցե ասեք, ես մի մարդ եմ շատերի մեջ։ Ինչ կլիներ, եթե ձեր լյարդն ասեր. «Ես մարմնի անկարևոր անդամ եմ, եւ ոչ ոք չի նկատում ինձ եւ իմ աշխատանքը. Այնպես որ ես կանեմ, ինչ ուզում եմ, եւ ոչ թե այն, ինչի համար ստեղծված եմ»։ Ինչպես գիտեք, առանց լյարդի մարմինը լուրջ խնդիրներ կունենա։ Ինչ կլիներ, եթե նույնը ասեին թոքերը, ոտքը, ոտնաթաթը կամ մարմնի մեկ այլ մաս։ Եկեղեցու ամեն անդամ նույնքան կարևոր է, որքան մարմնի ամեն մի անդամը։ Ահա մի զգաստացնող փաստ։ Հիսուսն ասում է մեզ, որ միայն քչերը կկատարեն իրենց նախասահմանությունը, որպես Աստծոտան ենթակապալառուներ։ Յուրաքանչյուր հավատացյալ կանչված է կառուցելու համար, բայց քչերը կիրականացնեն իրենց կոչումը։ Սա նշանակում է, որ հավատացյալների դատաստանին կանգնողների մեծ մասը կորուստ կկրի եւ փառավոր վարձատրություն չի ստանա։ Ես գիտեմ, որ սա ուրախալի լուր չէ։ Այնուամենայնիվ, կա նաեւ բարի լուր։ Դուք կարող եք սկսել հենց այս պահից։ Դուք կարող եք ծնկի իջնել, աղոթել եւ խնդրել Աստծուն ներել ձեզ այն ամենի համար, ինչը դուք հանդուրժել եք եւ ինչի պատճառով չեք հնազանդվել նրա կամքին։ Իսկ հետո քայլ առ քայլ առաջ շարժվել։ Սմիթ Վիգլսվորթը, ով 20-րդ դարի մեծ ավետարանիչներից էր, սկսեց իր ծառայությունը, երբ արդեն 50-ն անց էր։ «Երբեք չափազանց ուշ չէ»։ Հիշեք, որ գոյություն ունեն պայմաններ արդյունավետ կերպով կառուցելու համար։ Առաջինը՝ հավատքով փնտրեք Աստծուն։ Երկրորդը՝
տնկվեք այն տեղական եկեղեցում, որն Աստված ցույց է տալիս ձեզ, եւ հնազանդ եղեք այդ տեղական մարմնի առաջնորդներին։ Եվ երրորդը, ազատվեք այն ամենից, ինչը ետ է պահում ձեզ։ Երբ Աստված ցույց տա այն ծանրությունները, որոնք ետ են պահում ձեզ, խնդրեք, որ նրա սուրը կտրի դրանց կապերը ձեր անձի կամ մարմնի հետ։ Նրա շնորհքը բավական է ձեզ ազատելու համար։ Ամբողջ վարձատրությունը։ Մինչև հաջորդ գլխին անցնելը, ես կխոսեմ ևս մեկ բանի մասին։ Կան մարդիկ, ովքեր այդպես էլ չեն սկսել կառուցել Աստծո տունը կամ դադարել են կառուցել այն։ Նրանք շեղվել են ժամանակավոր փառք ունեցող բաներով, այս աշխարհի հարստության, ազդեցության, իշխանության կամ հաճույքների հանդեպ մոլուցքով, ինչպես նաև մարդկանց հաճեցնելով։ Այս ամենն իջիք է դառնալու։ Մի խափվեք, մի շեղվեք եւ մի մոլորվեք։ Կենտրոնացած մնացեք։ Դուք գործ ունեք անելու Քրիստոսում, եւ ձեր գործը պետք է ավարտին հասցվի։ Կլինեն մարդիկ, որոնց կյանքի որոշ ժամանակահատվածի կամ նույնիսկ ամբողջ կյանքի գործեր չեն մնա։ Դրանք կքանդվեն եւ չեն լինի Աստծո հավիտենական տան մասը։ Կարող եք պատկերացնել դա։ Որպեսզի օգնեմ ձեզ հասկանալ այս խոսքերի լրջությունը, թույլ տվեք վերադառնալ մեր տան կառուցմանը։ Քանի որ ես ամեն օր գնում էի տան շին հրապարակ, ենթակապալառուները շատ լավ էին ճանաչում ինձ եւ քարոզիչ էին անվանում։ Ամեն անգամ, երբ մեքենաս մոտենում էր շին հրապարակին, աշխատողների ռոք երաժշտության ձայնը մարում էր։ Ինձ տեսնելուն պես նրանցից մեկն արագորեն վազում էր դեպի նվագարկիչը եւ անջատում էր։ Ես ներքուս ժպտում էի, քանի որ նրանք երկյուղացություն ունեին աստվածային իրողությունների հանդեպ։ Մենք մի փոքր զրուցում էինք։ Ես բավականին հետաքրքիր զրույցներ եմ ունեցել այդ մարդկանց հետ, ինչպես նաև մի քանի հրաշալի հնարավորություններ նրանց ծառայելու համար։ Հիշում եմ, որ մեր զրույցներից մեկի ժամանակ ենթակապալառուները պատմում էին ինձ այն գեղեցիկ տների մասին, որոնց կառուցման մեջ իրենք մասնակցություն էին ունեցել։ Նրանցից ասես լույս ճառաքեր, երբ պատմում էին իրենց աշխատանքի մասին։ Կարելի էր տեսնել նրանց մեծ գոհունակությունը եւ բավականությունը գերազանց աշխատանքների մեջ մասնակցություն ունենալու շնորհիվ։ Նրանցում ամոթի նշույլ անգամ չկար։ Նրանք միայն ուրախանում էին այն աշխատանքով, որից օգուտ են ստացել այլ ընտանիքներ եւ որոնք հայտնի են գեղեցիկ տների սիրահարներին։ Թույլ տվեք մեկ քայլ առաջ գնալ։ Պատկերացնում եք, թե ինչպես է իրեն զգում այն մարդը, ով կառուցել է Սպիտակ տունը Վաշինգտոնում։ Պատկերացրեք այն օրը, երբ նրա երեխան տուն է գալիս դպրոցից եւ պատմում է, որ իրենք սովորել են իրենց երկրում ամենահայտնի տան մասին, եւ խանդավառությամբ հայտարարում է, որ իրենց դասարանն էքսկուրսիայի է գնալու այն տեսնելու համար։ Պատկերացնում եք այն թրթիրը, որով այդ մարդն ասում է իր որդուն կամ դստերը, որ ինքը մասնակցություն է ունեցել այդ տան կառուցմանը։ Պատկերացնում եք նրա զգացմունքները, երբ նա էքսկուրսիայի է գնում իր երեխայի դասարանի հետ դեպի Փենսիլվանիայի պողոտա, 1600 հասցեն։ Պատկերացնում եք, թե ինչ են ազգում, տեսնելով իր երեխայի ոգեշնչումը եւ հպարտությունն այն պահին, երբ նրա դասարանցիներն իմանում են, որ ինքը մասնակցություն է ունեցել այն տան կառուցմանը, որտեղ ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը։ Նման մի բան կարելի ասել նաեւ մեր մասին։ Սակայն մենք չենք աշխատում այնպիսի տան վրա, որը մեկ օր քանդվելու է եւ փոխարինվելու է։ Մենք աշխատում ենք այն տան վրա, որը հավիտյան լինելու է ամբողջ տիեզերքի ուշադրության առարկան։ Այո, հիշեք Միքիա Մարկարեի խոսքերը։ Եվ շատ ազգեր պիտի գնան եւ ասեն. «Եկեք վեր գնանք Տիրոջ Սարը եւ Հակոբի Աստծո տունը, որ նա մեզ սովորեցնի իր ճանապարհները, եւ որ մենք գնանք նրա շավիղներով», որովհետև Սիոնից պիտի դուրս գա օրենքը։ Միքիայի 4:2։ Տիեզերքի ամբողջ գործունեությունը պատտվելու է այդ տան շուրջ։ Այն իմաստությունը եւ օրենքները, որոնք կառավարելու են ամբողջ տիեզերքը, ելնելու են դրանից։ Եվ զարմանալին այն է, որ այն նույնքան գեղեցիկ է լինելու 10 տրիլիոն տարի անց, որքան այն օրը, երբ ավարտվի։ Մեկ անգամ ես Ամերիկայի միջին արևմուտքում գտնվող մի մեծ եկեղեցում էի։ Այդ եկեղեցու փառաբանության ավակը պատմեց, որ Աստված վառ երազ էր ցույց տվել իրեն։ Այդ երազում նա երկինք էր գնացել, որտեղ տեսել էր մի մեծ ծառայողի եւ շփվել էր նրա հետ։ Այդ դեպքը տեղի էր ունեցել այդ ծառայողի ննջելուց մեկ տարի անց։
Այդ մարդը ծառայել էր ավելի քան 60 տարի, մինչև վերջ հավատարիմ մնալով, եւ գնացել էր դեպի իր վարձատրությունը մեր հազարամյակի սկզբում։ Նա մեծ ժպիտով ասել էր այդ եկեղեցու փառաբանության ավակին. «Այստեղ շատ ավելի լավ է, քան ես պատկերացնում էի»։ Նրանք զրուցել էին տարբեր հարցերի շուրջ, ինչից հետո այդ ծառայողը շրջվել էր եւ ցույց էր տվել իր կատարած գործը Սիոնում։ Այն ահռելի էր։ Նրա հավատարմության ազդեցությունը շատ ավելին էր, քան ինքը կարող էր երազել, եւ այն իր աչքերի առջև էր։ Նա կարող էր մատնացույց անել իր գործը, ինչպես այն ենթակապալառուները, ովքեր պատմում էին ինձ իրենց գործերի մասին։ Ինչպիսի հավիտենական վարձատրություն։ Պարզապես պատկերացրեք, որ ամբողջ հավիտենության ընթացքում դուք կկարողանաք ցույց տալ ձեր մասը նրա տան կառուցման մեջ, ոչ միայն ձեր ժառանգներին, այլև անթիվ մարդկանց, ովքեր կգան տեսնելու Սիոնը, Աստծո փառավոր տունը։ Պատկերացնում եք, որ ամբողջ հավիտենության ընթացքում մարդիկ մոտենալու են եւ նայելու են Աստծո տան գեղեցկությանը, խոսելով այն մասին, թե ինչ ներդրում եք դուք ունեցել։ Դիտարկենք մեկ այլ տարբերակ։ Պատկերացրեք, որ ձեր գործը որևէ կերպով ներկայացված չէ այդտեղ, քանի որ դուք բարեհաջող ավարտ չեք ունեցել։ Պատկերացնում եք, որ ազգերը գալու են, որպեսզի տեսնեն, թե ինչ է կարել, եւ դուք ոչինչ չեք կարողանա ցույց տալ նրանց ամբողջ հավիտենության ընթացքում, որովհետեւ այն հատվածը, որը պետք է կառուցվեր ձեր կողմից, քանդված եւ փոխարինված է։ Հիշեք Պողոսի խոսքերն Աստվածաշնչի Մեսիջ թարգմանությունից. «Եթե ձեր գործն անցնի ստուգումը, շատ լավ, եթե ոչ, կառույցի ձեր մասը կքանդվի եւ կրկին կկառուցվի»։ Կորինթացիների առաջին թուղթ 3:14-15։ Սա իսկապես որ հավիտենական կորուստ է։ Ցավոք սա իրականություն է։ Բայց թանկագին ընկեր, ես չեմ ցանկանում, որ դա պատահի ձեզ հետ։ Աստված նույնպես չի ցանկանում դա։ Եվ հիմա դուք կարող եք որոշում կայացնել, որ ձեզ այդ նման բան չի պատահի։ Աստված շնորհք է տվել ձեզ Սիոնը կառուցելու համար։ Ինչպես գրում է Հովանես Առաքյալը. «Զգուշ եղիր, որ չկորցնես այն մրցանակը, որի համար մենք այսքան շատ աշխատել ենք. Ջանասեր եղիր, որ ստանաս քո ամբողջ վարձատրությունը»։ Հովանեսի երկրորդ թուղթ, 8-րդ խոսք, New Living թարգմանությունից. Տերն այնպես է արել, որ իր զավակներից յուրաքանչյուրը հնարավորություն ունենա ստանալու ամբողջական վարձատրություն իր տունը կառուցելու համար։ Ձեր աշխատանքը երբեք չի անցնի, երբեք չի հնանա եւ երբեք փոխարինվելու կարիք չի ունենա։ Եթե դուք ապավինեք Աստծո շնորհքին եւ արդյունավետ կառուցեք, բյուրավոր հրեշտակներ եւ մարդիկ հավիտյանս հավիտենից կհիանան ձեր գործով։